Շիրակի մարզում գտնվող թիվ 36 ընտրատարածքը մարզի համայնքներից եւ քաղաքներից զատ ընդգրկում է նաեւ Արթիկի քրեակատարողական հիմնարկը։ Ընտրության օրն այնտեղ գտնվող ձերբակալված եւ կալանավորված անձինք եւս ունեն ընտրելու իրավունք։ Ձերբակալված ընտրողները քվեարկությանը մասնակցում են կենտրոնական ընտրական հանձնաժողովի սահմանած կարգով շրջի կարգի միջոցով։ Ձերբակալված ընտրողների քվեարկությունը կազմակերպվում է այն հաշվարկով, որ ավարտվի մինչեւ ժամը 18-ը, իսկ կալանավորված անձանց պահելու վայրում քվեարկությունը ընտրական օրենսգրքի եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի սահմանած կարգի համաձայն նախապատրաստումը կազմակերպում է քրեակատարողական հիմնարկի ղեկավարը։ Այնտեղ քվեարկությունը կազմակերպվում է ժամը 9-ից հետո կախված ընտրելու իրավունք ունեցող անձանց թվից։ Կալանավորված անձանց պահելու յուրաքանչյուր վայրի համար քվեարկության սկիզբը սահմանում է կենտրոնական ընտրական հանձնաժողովն այն հաշվով, որ քվեարկությունը ավարտված լինի ժամը 20-ը։ Ըստ TV36 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Աշոտ Մարտիրոսյանի, Արթիկ քրեակատարողական հիմնարկի քվեաթերթիկները հատուկ ցուցակով կհաշվարվեն իր ղեկավարած ընտրատարածքում։ Քրեակատարողական վարչության օգնությամբ մեզ տրամադրեն ցուցակներ, դրանք հատուկ ցուցակներ են, որտեղ բնականաբար այն գրաֆաները չկա, որոնք սովորական քաղաքացու համար են նախատեսված, այնտեղ գրաֆաները այլ են, 01 կոդ կոչվածով են առաջնորդվում, և քրեակատարական հիմնարկում էլ ընտրությունը սկսվում և ավարտվում է այն ժամերին, անկախ նրանց վերջացրել են այդ մարտիկ ընտրությունը, թե չէ, ուրեմն սկսվում և ավարտվում է սահմանված նորմերին համապատասխան, առավոտ ժամի 8-ին և ավարտվում է ժամը 20-ին, այսինքն ժամի 8-ին երեկոյան։ Իսկ արդյունքները, նորից եմ ասում, սրանք բերվում են քրեակատարական հիմնարկի կողմից մեր հանձնաժողով և սովորական գրանցվում է։